Ռադիոյի օրվան նվիրված եւ առաջին համալսարանական ռադիոյի կայքի պաշտոնական բացման համերգային նախագիծը կվարեն Սուզաննա Թուսինյանը, Անժելա Շահումյանը, Գուրգեն Ալեքյանը եւ Գրիգոր Գևորգյանը։ Հանդիսատես։ Ես Սյուզին եմ։ Ես Անժելան։ Ես Գրիգորը։ Իսկ դուք ինձ հիշում եք, ես Գուրգենն եմ։ Սյուզի խնդրեք, ես կբերի։ Ես ինքս։ 1926 թվականին Երևանը առաջին անգամ խոսեց ռադիոն եւ այսօր է Երևանն է խոսում։ Եվ այս պահին ուշադրություն էկրաններին տեսանյութ մեծ պատրաստած եւ երիտասարդների մասնակցությամբ խնդրեմ։ Ռադիո Ֆամա, առաջին համալսարանական ռադիոկայանը։ Ես սիրում եմ Ռադիո Ֆաման։ Առաջին համալսարանական ռադիո, Ռադիո Ֆամա։ Ռադիո Ֆաման իմ ռադիոն է։ Ռադիո Ֆաման ամենաժամանցայինն է։ Ռադիո Ֆամա, հիթերի ռադիո։ Ես սիրում եմ Ռադիո Ֆաման։ Ռադիո Ֆաման լուսավոր է։ Ռադիո Ֆաման գունավոր է։ Ես էլ եմ լսում Ռադիո Ֆամա։ Ռադիո Ֆաման իմ ու քո ռադիոն է։ Ես սիրում եմ Ռադիո Ֆաման։ Ռադիո Ֆամա, առաջին համալսարանական ռադիո։ Ռադիո Ֆաման երաժշտական է։ Ռադիո Ֆաման իմ ռադիոն է։ Ռադիո Ֆաման մեր ռադիոն է։ Ռադիո Ֆամա, առաջին համալսարանական ռադիո։ Ռադիո Ֆամա։ Ռադիո։ Ռադիոյի կայքի պաշտոնական Մայիսի 7, շնորհավոր ռադիո։ Շնորհավոր Ռադիո Ֆամա։ Ռադիո գիտենք, իսկ ինչ է նշանակում Ֆամա։ Այ օրինակ ռադիո հաղորդավար զրույցի ժամանակ նշեց, որ չգիտի ինչ է նշանակում Ֆամա, բայց Ժակը չգիտի, իսկ տակավին երիտասարդ Գրիգորը գիտի։ Գրիգոր, միգուցե լուսավորես մեր մտքերը։ Իհարկե, Ֆաման հունական դիցաբանության մեջ ամեն ինչ տեսնող եւ լսող աստվածուհիներ։ Իսկ մենք ինչ կապ ունենք ռադիո Ֆամա աստվածուհու հետ։ դու առասարակ կապ ունես ռադիոյի հետ, իսկ թե ինչ կապ ունես Ֆամայի հետ, հիմա բացատրեմ։ Ֆամա աստվածուհին ամեն ինչ տեսնում էր, ամեն ինչ լսում էր։ Ճիշտ է, նաև արձանագրում էր։ Դու արձանագրում ես, իսկ թե Ֆամա աստվածուհին ինչ են անում։ Ֆաման առաջին համալսարանական ռադիոն է, եզակի հարթակ ապագա ռադիո եւ հեռուստալրագրողների համար։ Իդեպ մանկաբարձականի ուսանողներ ունեն այդ բացառիկ հնարավորությունը իրենց ռեպորտաժներն ու հաղորդումները եթեր տալու հենց ռադիոից։ Այո, այստեղ մենք էլի առաջին ենք գուրը ծափողջուններ մանկավարժականին։ Առաջին համալսարանական ռադիոն, made in մանկավարժական համալսարան։ Այո։ Իսկ այս պահին պետք է կապիտուլի երկչուհու, ով թերևս իր գիտարով հիասնել է բոլորիս։ Եվ Գրիգոր, եկ նշենք, որ արդեն ռադիո հիթ է այս երգը դարձել եւ շատերի կողմից է սիրված։ Դե ինչ, բուռն ծափողջների ներքո խնդրում եմ դիմավորեք Վանուհի Հովհաննիսյան։ You were here before. Couldn't look you in the eye. You're just like an angel. Your skin makes me cry. You flow like a feather in a beautiful world. I wish I was special.
whenever you want. I wish I was special. You're so very special. But I'm a Ապօրքին է գեղեցիկ երկի համար շնորհակալություն բանուի հիասքանչ կատարումը դե ինչ մեր համերգային հիմնադիրը այժմ շարունակում ենք Եվ ինչ Գրիգորը հաջորը կհասնի նպատակակետին մենք անցնում ենք առաջ եւ ուշադրություն կրկին էկրաններին այս պահին արդեն առաջին շնորհավորական հոլովիկը որը կներկայացնեն ռադիո աշխարհի ներկայացուցիչները խնդրեմ Ռադիո Ֆամա Մենք ստեղծել ենք ռադիո, որը առաջինն է բոլոր համալսարաններից։ Քո շնորհավորան քժակ, ինչ ես մաղթում մեզ մեր աշխատակազմի եւ առասարակ ռադիո Ֆամային, դեպ անունը Ֆամա է։ Շնորհավորանք հետեւյալն է, ուզում եմ որ ռադիո եթերում լավ երաժշտություն չի։ Դու ու նաեւ քո մյուս ընկերները, որոնք հիմա այս խոսակցությունից այն կողմ են, բայց նույնպես լծված են աշխատանքին։ Ամենակարևորը հաճույք ստանաք ու այս պրակտիկա է ձեզ համար լինելու աշխատել ռադիոյում, որը նաև ձեր ձեռքերով, ձեր մտքերով ստեղծվելու է։ Լավ եթերներ լինեն, բազմաթիվ լավ պատմություններ ձեր կյանքում ու ուսանողների կյանքում, որոնք լսելու են այս ռադիոն, եւ իհարկե հնարավորություն տա մարդկանց մի քիչ հաճելին ավելի շատացնել իրենց կյանքում եւ սովորելու եւ առօրյա խնդիրները ուսանողություն է միայն սովորելով չի տարված, այսինքն շատ գործեր կան, որոնք նրանց ուսերին է բարդված, որպեսզի կարողանան նաեւ Մյուս երիտասարդները, դուք հիմա հաճույք եք ստանալու ձեր ռադիոյով խաղի պես մի բան է լինելու ձեզ համար, թող այդ հաճույքը մյուս կողմի համար, այն մյուս երիտասարդների համար լինի լավ երաժշտության անակնկալների, հաստատ սիրո խոստովանությունների մնացած բոլոր տարբերակների միջոցով, ինչու՞ չէ նաև ուսուցողական առումով ծառայիր նպատակին։ Միայն հաջողություններ, կայացում, դու ավարտես ինստիտուտը, ռադիո Ֆաման շարունակի աշխատել, ու քեզանից հետո էլ այն երկար տարիներ շարունակի գործել, սա է իմ ցանկությունը։ Ռադիո Ֆամա Մանկավարժական համալսարանը բացել է նորաստեղծ ռադիոկայան, որը կոչվում է Ֆամա։ Հա ձեր բարեմաղթանքը կհղեք մեր ռադիո լսողներին։ Բացի բարեմաղթանքը ինքան հաճելի զգացողություններ ինձ մոտ առաջացան, որտեվ երբ ես էի ուսանող, ու երբ ես դեռ դպրոցից երազում էի ռադիոյի մասին, հենց համալսարանում կենտրոնական մասնաշենքում մենք այդպես մի խումբ խենթերով հավաքվեցինք ու որոշեցինք, որ բացենք ռադիոկայան, որը կլինի համալսարանի ռադիոկայանը, դա 90-ականներն էր, 90-ականների վերջերը, շատ երկար ծրագրեցինք, պլանավորեցինք, ամեն ինչ արեցինք, բայց մեզ մոտ չհաջողվեց երկար պահել։ Որոշել ենք այդպես, որ դասամիջոցներին է երաժշտությունը միանալու, մենք դասամիջոցներին ենք ինչ-որ բաներ խոսելու, դասերի ժամանակ ընդհատվելու է։ Մի որոշ ժամանակ գործեց, որից հետո արդեն կամ երևի արդեն միանգամից բոլորս ռադիոկայան տեղավորվեցինք հաճելի դիտվածով, արդեն համալսարանի ռադիոն մեզ հետաքրքիր չեղավ, ու հիմա այնքան հաճելի է, որ այն ինչ որ մենք պլանավորել էինք, ձեռնամուխ էինք եղել, դուք իրականացնում եք դա եւ հուսով եմ, որ դա ձեզ համար խթան կլինի եւ այդ երազանքը ռադիոյի հետ կապված որ դուք ունեք, իհարկե ուսանողության տարիներին դա կաշխատացնեք շատ լավ, իսկ հետո արդեն մուտք կգործեք ավելի մեծ աշխարհ։ Ես ամենակարևորը մաղթում եմ, որպեսզի ձեր ռադիոյով հնչի միշտ լավ երաժշտություն, եթե դա երաժշտական է, ոչ մի զիջումների չգնաք հանկարծ, ռադիոների ամենաթույլ կետը դա է, որ գնալ զիջումների միշտ հիշեք, որ ռադիոն դաստիարակում է, այլ ոչ թե ենթարկվում է, համընդհանուր ճաշակին կամ պահանջներին, ռադիոն դաստիարակում է ճաշակ, սա ոչ մի վայրկյան չմոռանաք, ոչ միայն երաժշտության տեսանկյունից, այլ նաև ձեր խոսքի, այսինքն ձեր խոսքը դաստիարակում է խոսք։ Դա եւս պիտի անպայման հիշեք, սա չեղավ բարեմաղթանք, եղավ խորհուրդներ ուղղակի, չենթարկվեք ոչ մի նման, այսպես ասած, հորդորների, դուք հիշեք, որ դուք դաստիարակում եք ճաշակ երաժշտական խոսքի գաղափարի, ազատ ու ճիշտ մտածելակերպի եւ անկախ նրանից ձեզ ինչքան կսիրեն թե չեն սիրի, ինչպես կվերաբերվեն, մեկը կսիրի, 10-ը չի սիրի կամ հակառակը եւ այլն, բայց դուք հիշեք, որ դուք այն դիրքում եք գտնվում, որից շատ բան կախված է համենայն դեպս եւ հուսով եմ, որ որպես բարեմաղթանք վերջում, ոչ թե որպես տատիկի խորհուրդներ, հուսով եմ, որ դուք այդ ամենը կիրականացնեք եւ մենք բոլորս կպարտանանք ձեզանով։ Ռադիո Ֆամա Այո, այստեղ պետք է ծափարել, որովհետև խորհուրդները այն ամենից տեսնվեցին դրանք իսկապես էլ անհրաժեշտ է։
երազանքները դարձան իրական մանկավարժական համալսարանում։ Ռադիոֆաման օնլայն տիրույթում հասանելի դարձավ 2013-ի նոյեմբերի 1-ին։ Լրատվական երաժշտական ու ժամանցային հաղորդումներ երիտասարդների համար։ Առաջին համալսարանականի առաջին ժամանցային հաղորդումը երաժշտական էր, բայց այդ ամենի մասին քիչ անց, իսկ հիմա ընթացքում ավելացան տեխնոլուրեր, երաժշտական ու մշակութային, ժամանցաինֆորմացիոն հաղորդումներ։ Այո։ Հիմա մենք խոսքը փոխանցենք մեր գործընկերներին, բեմ եք հրավիրելու մի տաղանդավոր, հետաքրքիր, չափից դուրս բեմական ներկայացրեք։ Ով 2010 թվականին նորալի երգի մրցույթում հաղթեց, ով իր երգերը կատարում է միայն կենդանի հնչողության ներքո։ Իդեպ նշենք, որ շատ հզոր ձայնի տեխնի անձնավորություն։ Այո, կարծում եմ գովեստի խոսքերը ինչքան էլ ասենք քիչ են լինելու, նրան պետք է պարզապես հայտարարել։ Սոնա Շագերտյան։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ գտնվում, շնորհավորում եմ այս գեղեցիկ օրվա կապակցությամբ։ Ձեզ շատ սիրում եմ եւ եւս նոր երգ կներկայացնեմ ձեզ համար, երկու գեղեցիկ ստեղծագործություն սիրով ձեզ համար։ Շնորհակալ եմ։ Շաբարեք։ Քեսեր բացացել, ամպերին են ասել, ես ճախնում եմ և չեմ վախենում հանգնել, կանգնած քո դիմաց, ես ունեմ քեզ մի հարց, սերն այսի վերջո ինչ է կորուս տեկած, գտել եմ գիրեն, ու եթե քեզ կոսնեն, առանց քեզ ես այս կյանքում անձամբ ուզում եմ քեզ խնդրել, որպեսզի դու քո խոսքը հղես մանկավարժական համալսարանի առաջին համալսարանական ռադիոյին։ Առաջինն է կրկին։ Ոչ, շնորհակալություն։ Խոսքեր, բայց
ես ասեմ, որ առաջին անգամ այստեղ գտնվում, շատ ուրախ եմ, շատ հպարտ եմ, իմ ոտքս թող լինի միշտ խերով։ Այո։ Եվ այսպես հաջորդ կատարումը Սոնա։ Հաջորդ կատարումը ճիշտորեն նոր երգ է, կոչվում է Նորապսակներ։ Պրեմիերա մեր։ Ովքեր որ չեն ամուսնացել, տարոսը նրանց սիրով։ Ախտավորվեք։ Այսօր քո երկերը Ռադիո Ֆաման միշտ հնչեցնի եւ ուզած մի օրքեստ հյուրընկալենք մեր տաղավարում։ Կարծում եմ բոլոր երկերս կլինի, չէ՞։ Այո, նշանակ, շատ շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալություն Ես եմ հիմա խոսելու եւ ելի ես եմ ներկայացնելու ձեր ուշադրությունը հրավիրելու դեպի էկրանները։ Այս անգամ առաջին համասանական ռակ շնորհավորելու Վարուժան Օրկինյանը եւ Արթուր Բաղդասարյանը։ Բուրը ծափողջուններ, արժանի մարդան շատ ծափողջուններ։
Radio Fama Ուզում եմ շնորհավորել ռադիոյի օրվա կապակցությամբ ռադիոյի բոլոր աշխատակիցներին, իմ գործընկերներին, ցանկանալ առողջություն, եռանդ, որովհետև այսօր ռադիոյում աշխատել իսկապես մեծ առաքելություն է։ Ցանկանում եմ այսօրվա երիտասարդությանը, որ իրանք իսկապես լինեն ռադիոյի այդ հիասքանչ ավանդույթների կրողը։ Եվ ուզում եմ շնորհավորել երիտասարդ ուսանող լրագրողներին, որովհետև այդ ռադիո համալսարանական ռադիոն դառնալու է նրանց համար մասնագիտական հմտությունների զարգացման սեփական գաղափարները կյանքի կոչելու դարբնոց։ Շնորհավոր բոլորիս տոնը։ Radio Fama Ես ուզում եմ ջերմորեն շնորհավորել Երևանի Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի նորաստեղծ, կարելի ասել նորաթուխ ռադիոյի աշխատակազմին եւ բոլոր ունկնդիրներին հրաշալի առահեղ մի գործ, որ ի վերջո կյանքի կոչվեց առաջինը հանրապետությունում մեր մանկավարժական համալսարանում։ Ինչքանով է դա լավ, կարելի է միայն ենթադրել այն հանգամանքից, որ կոնկրետ մեր ժուրնալիստիկայի բաժնի, լրագրության բաժնի ուսանողները այսօր ունեն այդ հնարավորությունը իրենց հմտությունները զարգացնելու ուսանողական ռադիոյի միջոցով, հանրային ռադիո, որը աշխատում է համայն հայության համար, եւ ուսանողական ռադիո, որը աշխատում է բոլոր ուսանողների համար, ընդհանրություն կա։ Նորից շնորհավորելով իմ սիրելի ուսանողներին, որոնք այսօր աշխատում են այդ ռադիոյում, մեր համալսարանական ռադիոյում, կցանկանայի հետևյալը, որ ի վերջո այստեղը որտեղ ես հիմա նստած եմ, զիջեմ իրենց։ Սիրով կզիջեն, եթե նրանցից որևէ մեկը հետագայում հասնի այն մակարդակին, որը պահանջում է Հայաստանի հանրային ռադիոն։ Համեցեք, սիրելիներս, մեզ հետ միասին աշխատելու այստեղ, իսկ առայժմ աշխատենք այնպես, որպեսզի Երևանի Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանի արդեն ունեցած փառքը որպես կրթական օջախի նաև համալրվի որպես ուսանողական հրաշալի ռադիոյի փառքով։ Շնորհավորում եմ բոլորիդ, նաև ինձ։ Շնորհակալություն։ Radio Fama Եւ Բաղդասարյանի տեղը զիջելու պահը, բայց ասեք, որ գրավիչ է։ Իհարկե, այո, որովհետեւ շատերը հենց սերնդափոխության անունն են։ Մենք դեմ չենք սերնդափոխությանը եւ պատրաստ ենք դրան, չէ՞։ Այն էլ Վարուժան Օքինյանը պատրաստ է իր տեղը զիջել մեզանից մեկն ու մեկը։ Մեզ ու մեր ավագ ընկերներին շնորհավորում ենք ռադիոյի կապակցությամբ։ Շնորհավոր։ Գիտեք, մարդիկ, ովքեր դասավանդում են հենց մեր մանկավարժական համալսարանում։ Այո, մարդիկ ովքեր դասավանդում են, դեպի ովքեր դիմորդներ կան այս տարի, մենք ձեզ հորդորում ենք, եթե դուք ընտրում եք մասնագիտություն եւ լրագրություն, մենք ձեզ սպասում ենք։ Սիրով դարձեք մեր ընկերը։ Եվ նաեւ մասնագետներ, ովքեր այս ճանապարհ անցել են ռադիոյի եւ հեռուստատեսության աշխարհներում։ Ի գիտություն բոլորի ասեն, որ չենք թաքցնում, մենք եւս ունենք ցանկություն այդ ճանապարհով անցնելու եւ հասնելու այլ ավելի մեծ բարձունքներին։ Այո, եւ այդ բարձունքներին հասնելու համար այդ ճանապարհը հարթում է ռադիո Ֆաման։ Ռադիո Ֆաման դեռևս on-line հարթակում հասանելի, այսուհետ կունենա պաշտոնական կայքեջ, որի բացմանը մենք ներկա կլինենք։ Դուք արդեն ներկա եք, Անժելա։ Այո, լրություն։ Ես եմ ասում, որ այդ կասում եք շատ կարևոր մի բան։ Ռադիո Ֆամայի պաշտոնական կայք, էջը այսուհետ հասանելի է։ Պարզապես 3W ռադիո Fama.am եւ դուք հայտնվում եք առաջին համալսարանական ռադիոյի եթերում, լսում եք գեղեցիկ երաժշտություն, հաճելի հաղորդումներ, արդեն հաղորդումների ցանկը քիչ անց մենք բոլորս կհասկանանք, որն է իսկ հիմա ուշադրություն էկրաններին ռադիո Fama-ի կայքի շնորհանդեսը։
Արտասերների համար։ Գիտեք, մեր մոտ ուշադրվում է նաև որ տեսահոլովակներ, այո, գրեք։ Այո, բոլոր երաժշտական թարմացումները մեկի արտակում դուք կգտնեք այստեղ։ Եվ մոտարկումը։ Այո, մենք այստեղ տեսնում ենք ֆամայի աշխատակազմի։ Բրավո, այո։ Ունենք աֆիշա, հետո որտեղ դուք կարող եք ծանոթանալ, թե ինչ է կատարվում։ Հասարակության եւ ոչ կենտրոնական։ Միացեք մեզ, երեք դամը ռադիո ֆամա կետեր եմ, մենք ձեզ սպասում ենք։ Նշեմ նաև, որ ռադիո ֆաման բացի պաշտոնական կայքեջից կարող եք գտնել նաև Facebook-ում, Twitter-ում եւ թերևս համացանցային բոլոր հարթակներում։ Խնդրեք, գտեք ու միացեք մեզ ու մեր ընթացքի ռադիո ֆամայի աշխատակազմը ստիրով սպասում է բոլորի։ Իսկ այդ հիմա մեզ համար կերքի շատ գեղեցիկ մի երգչուհի, ակերտները մի քիչ պայենք, եւ դա տեսել եք երեքներ։ Չգիտեմ, ինչպես են մասնակիցներին ստիպում, որ սպասես։ Պանջենք մի փոքր։ Ես դեռ ասեմ, նրա երգերը շատ կարճ ժամանակահատվածում դառնում են ռադիո հիթեր։ Այո։ Արդեն հետաքրքիր է։ Դուք չունեք ոչինչ էլ ասելու։ Մենք կզիջենք խոսքը եւ դուք մեր տեղը կազմեք։ Գրիգոր օգտերերից ես ասեմ, իմ անունն է X Factor նախագծերի կիսաեզրափակիչ փուլ հասած, նաեւ վերջերս պրեմիերա նախագծում հաղթած Լենա Ղազարյան։ Այո, Լենա Ղազարյան, շնորհավորեք։ Why can't this moment last forevermore? Tonight the end is an open door. No, don't ever stop doing the things you do. Don't go, and everybody take on breathing you. Այո։ Սովորում ես։ Երրորդ կուրսում։ Երկրորդ կուրսում, ես եմ երրորդ, մեծ ես ինձանից։ Բայց մենք առաջինն ենք, որ ունենք նման ռադիոկայան։
Շնորհավորում ես։ Շնորհավորում եմ թող որ միշտ ռադիոն հինի անսպար եւ եթերները միշտ հաջողականացնեն։ Շատ շնորհակալություն մենակ մեկ երկել ես մեզ պատրաստած։ Մինչ հաջորդ երկին անցնելը ես պարզապես ուզում եմ ներկաների բոլորին խնդրել եւ ասել, այս պահին ով է ուզում որ լենա երկի երկրորդ երկը, Ինչպես նկատեցիք, Ռադիո Ֆամայի ոչ միայն եթերում, այլ նաև համերգի ընթացքում հնչում են բազմաժանր երգեր։ Այո, Ֆաման ևս բազմաժանր, այսինքն յուրաքանչյուրը կգտնի իր հիմքին հասանելի հաղորդումներ։ Ֆամայի բոլոր հաղորդումները հեղինակային են, իսկ հեղինակները մեր մանկավարժական համալսարանի ուսանողները։ Այո, մեզ բոլորիս եւ ձեզ, որ այսօր այստեղ եք տոնում եք տոնը մեծ է։ Հիմա մեր աշխատանքը գնահատվել է, ինչը շատ հաճել է եւ արժանացել է ուշադրության, այնել ինչպիսին։ Սյուզը ես առաջարկում եմ մեր օրիորդապնդիչները։ Անժելա թույլ տուր քեզ ուղեմ ջենթլմենները։ Լավ, ջենթլմենները։
Մոտենան սպասեք տեսնեք, մոտենան հանդիսականի շարքում նստած մեր հեղինակ հաղորդավարներին կամ մասնակիցներին եւ նրանց բարձրացնեն բեմ։ Եվ ով լինելու իմ Ես առաջարկում եմ, քանի որ Գուրգենը շատ է խոսում, չափից դուրս շատ ուղարկենք նրան թողանք Ոչ, ոչ, մենք կապը հաստատենք իմ թիմավոր կապը հանդիսատեսի հետ։ Ով է ուզում որ Գուրգենը կան իջնի ներքև։ Ծափերով։ Եվ ով է ուզում որ Գրիգը իջնի ներքև։ Ծափերը շատ են, ես գալիս եմ։ Շատ լավ։ Համակերպիր քո բախտի հետ Գուրգեն։ Եվ այսպես ինչ եմ անում ես հիմա։ Այսպես դու ընտրում ես մեր հեղինակ հաղորդավարներին ես գրում հանդիսականի շարքերում Ես հիշում եմ։ ես նրանց որ շարքերն իրենց հաղորդումը։ Ես իդեպ հիշում եմ, երբ հեռուստաստուդիան էինք բացում էր համալսարանի, դու Կարմիր ժապավենի մոտ կանգնած Մարինկա Կյուրեղյան։ Երևի թե բոլորը կհիշեն ովքեր եղել են այդտեղ։ Այո։ Մեր սկեչը պարոն Մերձախանյանը դու կանգնած էիք, հիմա մինչ մեր բարձրանալը Մարինկա խնդրեմ։ Դու անում էիր մի հաղորդում, առաջին հաղորդումներից ես բուժում էիր եւ պատկերացնում էիր քեզ աստղերի պատվիրակի տեսքով։ Ինչ էիր անում։ Չէի պարտադրում։ Ուշում էիր։ Դե արի բարձրանանք բեմ մի երկու հարցեր տանք քեզ, լավ։ Ծափարություն, Մարինկա Կյուրեղյան։ Աստղը ուշում է, որ լրագրողները ինչ են անում ռադիոյում հարցադրումներ են կատարում, որպեսզի հետաքրքիր պատասխաններ։ Գրիգոր, տեսար դու ինչ կորցրեցիր Մարինկայի կողքը եւ նրա հետ քայլելու հնարավորությունը։ Դեռ ամեն ինչ հետ է գերեվական։ Մարինկա, ես քեզ մի հարց ունեմ։ Այսօր աստղերը ինչ են ուշում։ Ահա, այսօր մեզ ինչ են ուշում աստղերը Մարինկա, անսպասելի է հարցը։ Այսօր աստղերը բոլորին հուսում են, որ ռադիոֆամայի բոլոր ռադիոլսողներին սպասվելու է բարձր տրամադրությամբ երաժշտական օր։ Բրավո! Բարձր երաժշտական օր բոլորին յուրաքանչյուրին եթե լսեք ռադիոֆամա։ Մարինկա քեզ ուղեկցեմ դեպի ներքև եւ ասենք առաջ։ Ես ներկայացնեմ մեր հաջորդ մասնակցին, ով պետք է երաժշտական կատարմամբ եկել է շնորհավորել։ Չէ, Մարինկա, հաջողություն։ Այսպես են Գուրգենի Մոռացա։ Իսկ այս պահին մենք Չէ, այս պահին մենք ինչ պիտի անենք, մոռացաք դուք։ Հիմա լրություն եմ պահանջում դահլիճում։ Քանի որ անելն մի շատ պատասխանատու մարդու անուն եմ տալու այս պահին, որը հիմա ծառայում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Առաջին ծրագիրը, որ եթե դուրս եկավ ռադիոֆամայով, Music Pub-ն էր եւ մի երկի պատմությունը։ Երաժշտական հաղորդումներ, որը առաջինը արեց այն զինծառայողը, ով հիմա գտնվում է բանակում։ Ծառայում է իր հայրենիքի եւ հիմա ուզում է որպեսզի հաջորդ կատարումները բոլոր նվիրենք նրանց եւ բոլոր զինծառայողներին, ովքեր հիմա իրենց պարտքը կատարում են հայրենիքի առաջ։ Արտուր Գասպարյան։ Ես շնորհակալ եմ, որ դու մեզ համար բացի ճանապարհ, որպեսզի այսօր մենք հիշենք քեզ։ Մենք քեզ հիշում ենք, մենք պարտական ենք քեզ եւ ռադիոֆաման միշտ քեզ հետ, քեզ համար նաեւ։ Ծառայող տղաներ։ Իսկ հիմա մեզ հետ կբարձրանա բեմ ով։ Այ հիմա կներկայացնենք հայ սուպերստար հինգի ֆինալիստ Էլիզաբեթ Ադիկյանը։ Էլիզաբեթ Ադիկյանը, որը ծափողջուններ։ And I am telling you
իսկապես գեղեցիկ կատարման համար եւ ինքնին քո շնորհավորանքը։ Շնորհակալ եմ։ Դե եւ անկեղծ շատ ուրախ եմ, որ գտնվում եմ այստեղ։ Եվ կլսես։ Մենք նույնպես ուրախ ենք, որ մեզ համար երգեցիր այսօր։ Շնորհակալ ենք շատ։ Խնդրեմ, միշտ պատրաստ եմ։ Շատ լավ։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն։ Իսկ հիմա սիրելիներս Եվ այսպես ես առաջարկում եմ, որպեսզի Գրիգոր անցնի գործի։ Այս անգամ Հերիքեն ականցնի անկյունում եւ լրի։ Ժամանակն է ինձ գործում էլ։ Այո, գործուղի ներքև։ Գործում եմ։ Շատ լավ։ Եվ Գրիգոր մեզ նաեւ պատմիլ աշխատում է, որ անվանակարգն ես ներկայացնելու ու մեծ բեմ հրավիրելու։ Այո, ես հիմա բեմ եմ հրավիրելու մի հրաշքի, թերևս Ռադիո Ֆամայի առաջին հյուրի։ Ես Հրաշքը լավ չէ։ Նա հրաշք չէ, նա փակի հրաշամանուկ է։ Ես չեմ իմանա այս բանը, երբ իջնեմ ներքև։ Յանա ողջույն։ Ողջույն։ Հիշում ես առաջին հաղորդմանը երբ դու հյուր էիր։ Այո, իհարկե։ Դե հիմա արի բերև ու ասա ինչ էիր զգում ու երբ ես գալու ես մոտ հյուր, հա։ Գնաց։ Թող ուղեկցան։ Ուռնցավ ողջույններ Յանա Հովհաննիսյան։ Ծափեր, մենք արժանի այս փոքրիկը։ Երեքուհի, լավ երկչուհի։ Յանա, դու իմ ու Սյուզի հաղորդմանն էիր եկել, ամանորյա հաղորդում է, Գրիգոր, մի կողմ կարող ես կանգնել, որպեսզի հանդիսատեսը վայելի այս հրաշամանուկի գեղեցկությունը։ Ես Սյուզի կներես։ Յանա, ինչ փուլում ես, ինչ ես անում, երգում ես, հա? Այո, ես ունեմ նաև շուտով ինձ տեսահոլովակ է նկարահանել։ Այո, տեսահոլովակ։ Առաջին տեսահոլովակ։ Բոլորը չէ որ կարող են գլուխ բոլոր տեսահոլովակ ունենալու առիթով։ Այո, իմ առաջին տեսահոլովակն է։ Առաջին տեսահոլովակը մենք հուսով ենք, որ առաջինը մենք կտանք, իհարկե երկի տարբերակը մենք կտանք եթերում, մեզ կվստահես, չէ՞։ Այո։ Ահա, խոստացա։ Եվ հիմա ես ուզում եմ, որ դու քո այն երգը երգես ակապելլա, որը կատարել ես, բայց այս եղանակի հետ կապ չունի, բայց հանդիսատեսը քեզ կհիշի։ Գոնե մի փոքր կզովանա։ Նոթարի, քեզ սպասում եմ շուտարի, նոթարի, երազանքը կատարի, նոթարի, քեզ սպասում եմ շուտարի, նոթարի, կմայ պապի շուտարի։ Շատ ակտուալ է։ Այս շոկի Գրիգոր եւ Յանա, քեզ շնորհակալություն, մենք ես միշտ հիշում ենք, ես սպասում ենք։ Ձեզ ճանապարհենք եւ արդեն հաջորդ անվանակարգի ներկայացրու եւ բարձրացու վերև։ Այո։ Ձեզ մոտ ինչպես է տրամադրությունը աղջիկներ։ Միանշանակ բարձր։ Թույլ կտաք ես կանոնը։ Ամանորյա տրամադրությունը։ Քանի որ երրորդ անվանակարգը արդեն ներկայացնելու ժամանակ չարժի գնալվեմ, քանի որ տվյալ անձը։ Չես ասում։ Այո, տվյալ անձը կանգնած է հենց մեր կողքին։ Անժելա։ Որտա՞ր է։ Սյուզի։ Ուրգենը թե Սյուզի։ Ամենավարկանիշային հաղորդում, կարծում եմ Սյուզանն է։ Այո։ Ծափարակ Սյուզանն։ Այո, դերևս քո հաղորդումը ըստ մեր սիրելիի, ով զբաղվում է այդ հարցերով եւ հասկանում է ում է ամենավարկանշային, քո անունն է տվել։ Բացատրի եւ բացի գաղտնիքները, Սյուզի։ Այո, ինչ տպավորություններ ունես եւ ինչ ես զգում ու ինչ պատասխանատվություն է հիմա քեզ համար։ Նախ գաղտնիքները բացելու համար ասեմ, եթե ես հիմա բացեմ իմ գաղտնիքները, թե ես ինչեր եմ օգտագործում իմ հաղորդման մեջ, որպեսզի այն վարկանշային լինի, սա նշանակում է զենք տալ հակառակորդի ձեռքում։ Եվ դրա համար ես կլռեմ, քանի որ լրագրողները Երբ հակառակորդը ավելի ուժեղ է Սյուզի, լրագրողները տիրապետում են այդ երևույթին կոչվում է շրջահայացություն։ Ամենավարկանշային հաղորդումը Ռադիո Ֆամայի այսօրվա դրությամբ Սյուզաննա Թուսինյանի երիտասարդության ձայնը հաղորդումն է։ Ծափարություններ։ Բարեկամներ, ցանկանա, որ մի փոքր ներկայացնեմ, ինչի մասին է հաղորդումը։ Թերևս Գրիգոր ճիշտ է, որովհետև ոչ բոլորը երևի կտրած կլինեն իմ հաղորդումը։ Հաղորդումը կոչվում է երիտասարդության ձայնը։ Ինչու հենց այդպես, որովհետև այսօր ավելի քան մեր երիտասարդները կարիք ունեն, որպեսզի դրանց ձայնը հնչեցվի ինչ-որ տեղից եւ գտնվում են այդպիսի շնորհալի տաղանդաշատ երիտասարդներ, ովքեր ինչ-որ բաներ արել են եւ հասարակության լայն շերտերը նրանց չեն ճանաչում, ինչը շատ ցավալի է։ Ես փորձում եմ շտկել այդ սխալը, ինչքանով որ իմ ուժերը թույլ են տալիս։ Դու ոչ միայն շտկել ես Սյուզի, ակտիվիտա պետք չէ զբաղվել, շնորհակալություն քեզ Սյուզի, քո հաղորդումը մենք լսում ենք եւ այն ամենավարկանշայինն է։ Իսկ հիմա ժամանակն է երաժշտական ընդմիջման։ Այս անգամ ավելի պարային է լինելու տեսնես։ Դա հարցական է իհարկե, միջին ինձ թվում է եւ Բայց մենք կպարենք հաստատ։ Իհարկե, մենք միշտ ենք պարում։ Տաթևիկ Այվազյան, Ուռնցավ ողջույններ, գեղեցկուն բեմում է։
հիշում ես չէ Ձախ Արութի, Արութ Մամուկյանի եւ Սարգիս Մանուկյանի կատարումները, ինչպես նաեւ Ասլիկ Սաֆարյանի։ Ուզում եմ որ բուրը ծափարենք նաեւ քեզ, որպեսզի հետագայում էլ ավելի լավ կատարես այս կատարումը։ Շնորհակալություն եւ քեզ ճանապարհ ենք արդեն։ Եվ մտքերի միենք պետք է շարունակենք։ Այո, քանի որ ռադիո ֆամայի հաղորդումները այսքան չէր սահմանափակ։ Այո։ Ներկայացնենք հաջորդ անվանակարգերը։ Այո։ Ես ուզում եմ ներկայացնել մեր մշակութասեր հասարակության ինձ թվում է դուր կգա, որովհետև հաջորդ անվանակարգը ռադիո ֆամայի մշակութային հաղորդումն է։ Այո, թերևս ամենամշակութային։ Ռադիո արվեստ, այո։ Լիլիթ, քեզ հրավիրում ենք բեմ։ Լիլիթ, ով զբաղվում է այդ հարցերով ամբողջությամբ։ Բոլոր ադմինիստրատիվ հարցերով կենտրոնաբեմում զբաղվում է Լիլիթը քեզ շնորհակալություն մեկ անգամ եւս։ Լիլիթ, ներկայացրու քո հաղորդումը, ինչ ես անում, ում համար ես անում եւ ինչպես է ստացվում քեզ մոտ առանձնարար։ Ինչու լսեն հենց քո հաղորդումը։ Ամոսի դրանց։ Ընդհանրապես թատրոն մենք հաճախ ենք այցելում։ Դա դու։ Դա ես շատ հաճախ եմ այցելում։ Շատ շատերը։ Ես ձեզ եմ մեր թատրոնը ձեր տանը։ Մեր տանը թատրոն։ Ձեր տանը թատրոնն է։ Ու դու դա ես անում։ Գուրգենի թատրոնն է ձեր տանը։ Այո, Գուրգեն, դու համակարգչի մի հետաքնով կարող ես ռադիո ֆամա։ Ես այս աշխարհից չեմ պատմել, թատրոնը մեր տանը։ Մենք լսում ենք ռադիո ֆամա, որովհետև թատրոնը մեր տանն է։ Այո։ Դու գումար չես տալի։ Գումար չեմ տալիս։ Ժամանակ չես ծախսում։ Ինտերակտիվ ես։ Ռադիո արվեստ ծրագիրը դու կարող եք լսել ռադիո ֆամայի եթերում։ Թատրոն ձեր տանը ռադիո ֆամայի միջոցով։ Շնորհակալություն։ Այո, համոզեցի։ Շնորհակալություն։ Շնորհավորում ենք քեզ։ Դա ահա, էլ ինչ ունենք։ Եվ այստեղ ունենք եւս մի։ Այո, դերևս ինձ համար ամենահետաքրքիր։ Այո, բոլորիս համար լավագույն եթերային իմպրովիզ։ Լավագույնը որտեղ։ Ես չեմ կամ ով էր ասել։ Այո, դա ով է առաջարկել, ես չգիտեմ։ Հիմա ես անունը չեմ տա նրա ով է առաջարկել այս անվանակարգը եւ ասել ով է հաղթում, բայց դա հաստատ արժանի է բուրըն ծափողջունների։ Այո, ծափարի այս անվանակարգում հաղթել է Գուրգեն Ալեքյանը։ Ծափարե։ Չէ, այստեղ հակասական կարծիքներ կլինեն, այս ինչ անվանակարգեր ինչ են այս տղային տալիս։ Մի փոքր պատմիր, ինչ է նշանակում իմպրովիզ եւ ինչպիսի իմպրովիզներ ես դու անում, այո։ Սկսեմ այստեղից արդարացնեմ ինձ վերջը, որ հետո հարցերը ավարտված են։ Երբ որ ես սկսեցի հաղորդում անել ռադիո ֆամը, իմ հաղորդումը կոչվում էր Կաթով սուրճ։ Ով է սիրում Կաթով սուրճ։ Ես խնդրում եմ։ Այսինքն Կաթով սուրճ, կաթը կար, սուրճը կար, լավ տրամադրությունը տալիս էին մենք, բոլորը միախառնվում են եւ տարբեր հարցեր, տարբեր ժամանցային թեմաներ, քննարկումներ հետաքրքիր եթեր է ապահովում եւ իհարկե այդ ամենը ոչ թե տեքստի վրա գրված, այլ պարզապես իմպրովիզով, այսինքն ես խոսում եմ եթերում այնպես, ինչպես կխոսեի ուղիղ եթերում։ Եվ թերևս դրա համար ես մի քանի անգամ եղել եմ քեզ մոտ հյուր եւ հիանալի է անցել, չնայած որ դու ինձ չես հյուրասիրել Կաթով սուրճ։ Եթերում արդեն հյուրասիրվում ես Անժելա։ Անժելա, իսկ ինչ թեմաներ ունի քեզ պատմես թե։ Մենք խոսում ենք Անժելայի դիպլոմային աշխատանքի մասին, որ օրեր հետ Անժելան մի քանի օրից ես ավարտում եմ շատ սիրելի մանկավարժական համալսարան։ Ես ավարտում, մագիստրատուրա է դեռ քեզ սպասում։ Հուսով եմ սպասում է։ Սպասում է Անժելայի մագիստրատուրա, ով պիտի ծափտա թողնա, հենց հիմա ծափտա։ Դե անցնում ենք առաջ եւ հիմա ժամանակն է էլի երաժշտական դադարի, բայց այս անգամ ռոքասեր հասարակություն, այո, ուզում ձեր կատարելով։ Խնդացեք դահլիճը, ծափողջուններով։ Սոնա Ռուբենյան։ Հիմա որ է։ Այո, Սոնա Ռուբենյան, հաղթող աղջիկ։ Սոնջան, համեցի բերի տրոն եւ այս կցսել է դու էլ շնորհավորիր մեզ, որովհետև դու բազմաթիվ մրցույթների ես մասնակցել, անցել ես շատ երկար ճանապարհ, եւ հիմա դու պատրաստվում ես մի մրցույթի, որը շատ պատասխանատու է մեզ համար։ Նոր Ալիգերի մրցույթը Հայաստանը կներկայացնի, դեսպանն ես դու մեր, խոսի, ինչ կարող ես ասել այս բանին։ Նախ շնորհակալ եմ բոլոր մաղթանքների համար, ձեզ նույնպես շնորհավորում եմ եւ ասեմ, որ շատ մեծ պատասխանատվություն է ներկայացնել Հայաստանը այն էլ այդպիսի մրցույթում եւ պատվով եմ ներկայացնելու, դա կարող եմ հաստատ, ես վստահ եմ եւ մի բան էլ հիմա մի փոքր խոսենք նաեւ Արամի ելույթի մասին, շատ կարճ, դիտել ես հաստատ։ Դիտել եմ։ Միացու միկրոֆոնը, իսկ դու ասա Սոնա։
հպարտանում եմ Արամը ուղղակի։ Ներկաները համոզված են հպարտանում են Արամը Նատուլով։ Կոնյակը որպես տվել ռադիո ֆամայի։
Շնորհակալություն Սոնա, քեզ ճանապարհենք, բայց այսօր կրկին հանդիպելու ակնկալիքով։ Այո, բոլորը անակնկալով։ ներսեն։ Անակնկալով, հա, շատ ուժեղ անակնկալով։ Բոլորը սիրահարվեցին։ Դե սիրահարվել, բայց արդեն ժամանակն է, որպեսզի հասնենք առաջ եւ ամբողջացնելով արդեն մեր հաղորդումների թեման եւ ամփոփելով փակելով ասեմ, որ Ռադիո Ֆաման շատ շուտով կունենա նաև նոր հաղորդումներ, տարբեր հիջրքերթներ, ուսանողական հետաքրքիր հաղորդումներ։ Իսկ այս պահին հրավիրել հեռուստա եւ ռադիոլրագրության ամբիոնի վարիչ, դոցենտ Լևոն Գալստյանին։ Պարոն Գալստյանին։ Սիրելի բարեկամներ, շնորհավորում եմ բոլորիս ռադիոյի օրվա արդիվ, Ռադիո Ֆամայի, Ֆամա ռադիոյի հիմնակեքը, այս շնորհանդեսը, եւ այսօր ոչ միայն տոներ, այլև այս երիտասարդների օգնության եւ Ռադիո Ֆամայի օգնությամբ մենք ականատեսենք մի շատ կարևոր առասպելի վերացման։ Մի տեխնոլոգիական առասպել է շրջում մեզանում, թե ռադիոն վերանում է, ուրեմն համացանցի այդ ամենակուլ սարդոստայնը կխժռի ամեն ինչ, կմնա միայն այդ ինտերնետը եւ ամեն ինչ կվերանա։ Ըստ էության խոսքը ոչ թե ռադիոյի, այլ ընդհանրապես ընդունիչի մասին է, որին բնականաբար հրաժեշտ ենք տվել, բայց ռադիոյի հոգին տեղափոխվել է նոր տարածք։ Մենք տեսնում ենք, ահա այս գեղեցիկ կայքը։ Ես շատ կուզենայի, որ ընդհանրապես մանկավարժական համալսարանի ոչ միայն ուսանողները, այլև դասախոսները, բոլոր աշխատողները այս միջավայրը ընկալեն իրենց եւ իրենց ասելիքը, իրենց տաղանդը իսկապես այնտեղ ներկայացնեն։ Ես հավատում եմ Դիանա Մարկոսյանին, իր երիտասարդ գործընկերներին, որ նրանք անպայման ստեղծելու են կամ արդեն ստեղծում են այս հետաքրքիր ռադիո ալիքը, բնական է ժամանակ պիտի անցնի մինչև իր վերջնական կերպարանքին գա եւ ավելի գոհացնող լինի, բայց մենք բոլորս պիտի օգնենք։ Եվ շնորհավորում եմ նաև մեր ֆակուլտետի ռադիո լրագրողների եւ նաև հեռուստաների, որովհետեւ ճիշտ է ասում Գուրգենը, ի վերջո Ֆամա աստվածուհին ոչ միայն լսում էր, այլև տեսնում։ Հետևաբար, գուցե առաջիկայում մենք ականատես լինենք ինչի շնորհանդեսին հեռուստատեսություն։ Այո, բրավո։ Բարի եւ Ֆամա ռադիո։ Շնորհակալություն պարոն Գալստյան։ Եվ այժմ ես ցանկանում եմ, որպեսզի մեր դահլիճը ծափահարի հենց այն մարդիկ, ովքեր ռոք շատ են սիրում։ Տեսա շատ է։ Այո։ Ռոքասներ հասարակությունը այս պահին կարող է ոտքի կանգնել եւ բուրը ծափահարել։ Քանի որ ռոքասներ հասարակության ոտքի, քանի որ հենց հիմա մեր բեմը տրամադրելու ենք հայկական ռոք ներկայացուցիչներ լավագույն խմբերից մեկին։ Լավագույններից լավագույններին։ Ասեմ ավելի, իմ ամենասիրելի ռոք խմբին։ Ավելին այսօր այստեղ ականատես ենք լինելու պրեմիեր է։ Այո։ Բայց մինչ այդ դիմավորեք The Beautified Project։ Տղաներ, մենք սպասում ենք ձեզանից էլի բում։ It's a little late, darling. To play this game. It's a little late, lover. Come see this pain.
It's a little late, darling, to play this game. It's a little late, lover, come sip this pain. But she knows if she goes, she can never come back again. And I know if she stays, I can never see my name. Well, I guess she might be the one, but I always am on the run, on the run, on the run from myself. And anything good that comes my way, but she knows if she goes, she can never come back again. And I know if she stays, I can never see my way to her, to her, to her. Like a lonesome bird in a broken cage, like a broken heart on its final stage. I break, I break, I break. But she knows if she goes, she can never come back again. And I know if she stays, I can never see my way to her, to her, to her. But she knows if she goes, she can never come back again. And I know if she stays, I can never see my way to her, to Merci. Ես վերջյան համար այստեղ եմ եղել ժյուրի էի նստած, ինձ թվում է աչքերս որ բացեմ 5 են ցույց տալու, 10-ից էլի այդքան ինքնավստահ չեմ։ Մերսի ծափերի համար այս մյուս գործը կոչվում է Butterfly, եթե կարող եք երգեք մեզ հետ։ Beyond her butterfly, she dies every day. Beyond her butterfly.
darker place, a place where she calls home. She wants to be alone, so that she can face the pain. Butterfly, butterfly, in my head to try to fly. Yes, I know it's so sad. In 2 days you must die. My butterfly, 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 you must die. Դուք լսում եք ինձ, գիտար այսինքն։ Խնդրում եմ շատ ջերմ հրավիրենք բեմ միասին, Սոնա Ռուբենյան։ Այս երգ, որ կատարել ենք, նոր դուետ է, որը կարծում եմ հուլիսին թողարկենք, կոչվում է Wait։ Oh, I wish
Սուզանա։ Մեր ծրագիրը այստեղ ավարտվում է, բայց քանի որ մենք ձեզ շատ ենք սիրացել, առանց նկատի առնել, որ դուք մեզ ինչքան եք սիրացել, շարունակում ենք։ Դե ուրեմն մեզ հետ երգենք։ Իսկապես սա փուլ էր ամենքի վերջի համար, ձեզ շնորհակալություն եք հայտնվելու էլի, շատ, իսկ հանդիսատես այս պահի մտածում էր ինչ ունեն անելու, թերևս մնացել է Ինչու եք ձեզ զարմացնելու։ Այո, սա ուրիշ համերգ էր մեզ համար, թերևս նրանց համար էր, չեմ ուզում այդ բառն ասել իմ այ մեզ համար ինչպիսի համերգ չէր, բայց ամենայն դեպս մենք նոր սերունդ ենք, ազատության սերունդը ասեց այսօր իր խոսքը։ Ռադիո Ֆաման, ձեր ներկայացրեցինք կայք։
Եվ արդեն ժամանակն է ասել, որ ռադիո աշխարհ մտավ առաջին համալսարանական ռադիոն, ռադիո Ֆաման։ Երիտասարդ, արևոտ։ Երիտասարդ, արևոտ, գունավոր ու դրական ռադիոն ձերն է, բայլեք։ Բարի կանաչ հետեր քեզ, իմ ռադիո։ Երկու հազար 14-ին այսօր առաջին անգամ առաջին համալսարանականը ասում է